Պասուլիս հրավիրել եմ ներկայացնելու համար մարդու իրավունքների պաշտպանի հաստահավաք գործունեության այս փուլի արդյունքները, քանի որ 3 երեկոյա մենք հրապարակեցինք մեր հաստահավաք առաքելության հիման վրա կազմված երկրորդ միջանկյալ զեկույցը ադրբեջանական վայրագությունների վերաբերյալ, որոնք կատարվել են Արցախի Հանրապետության բնակչության դեմ։ Առաջին զեկույցը հրապարակել էինք հոկտեմբերի 1-ին, երկրորդը 3 հրապարակեցինք արդեն թարմացված տվյալներով։ Հիմնական բովանդակությունը քիչ թե շատ հակիրճ կներկայացնեմ, հետո պատրաստ կլինեմ ձեր հարցերին պատասխանելու։ Նախ տեղյակ եք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը լայնածավալ պատերազմ է մեկնարկել Արցախի Հանրապետության դեմ, որի ընթացքում հենց սկզբից սկսել է ակտիվ կերպով դիտավորյալ և չտարբերակված կերպով թիրախավորել նաև քաղաքացիական բնակչությանը և առաջնագծին մոտիկ բնակավայրերում և նաև խորքում գտնվող բնակավայրերում, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտում, բոլոր շրջկենտրոններում և նաև խորության տեսանկյունից պետք է շեշտել, որ նույնիսկ մինչև 90-100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող առաջնագծից, այդքան հեռավորության վրա գտնվող բնակավայրերը նույնպես թիրախավորվել են, մի մասը հեռահար հրթիռներով, մյուս մասը հարվածային աթսներով։ Այս քաղաքացիական բնակչության թիրախավորելու հետևանքով մինչև 3 այս գիշերը ներառյալ արդեն մենք արձանագրել ենք առնվազն 25 զոհ, որոնցից 5-ը 3 են արձանագրվել ամսի 10-ին, դրան առանձին կանտրադառնամ, մինչև ամսի 9-ը 20 զոհ է եղել և 102 վիրավոր առնվազն։ Պետք է նշել, որ այս զոհերը և վիրավորները արձանագրվել են բոլոր ուղություններով, հյուսիսից մինչև հարավ, և բոլոր հիմնական բնակավայրերում, Մարտունի քաղաքում, Մարտակերտ քաղաքում, Հադրութում, Ստեփանակերտում, այս թվարկված բնակավայրերի հարակից բնակավայրերում, գյուղերում, իսկ վիրավորները ավելի լայն աշխարհագրություն ունեն, ընդհուպ մինչև Քաշաթաղի շրջանի խորքում գտնվող, հյուսիսային հատվածում գտնվող բնակավայրեր։ Եվ գալով տարիքին պետք է նշեմ, որ զոհերի կեսից ավելին 50-ից բարձր տարիքի են, այս պահի դրությամբ նախնական հաշվարկով 25 զոհից 9-ը կին է, 1-ը երեխա է, 9 տարեկան երեխա, վիրավորների շրջանում ևս կան երեխաներ, բազմաթիվ կանայք, տարեցներ և այլը։ Արդեն մանրամասները կարող եք մեր զեկույցում տեսնել, որոնք համապատասխան ինֆոգրաֆիկներով ներկայացված են, որպեսզի հեշտ կարողանաք տարբերակել, այդ թվում քարտեզագրված են, թե որտեղ ինչ տիպի զոհեր և վիրավորներ ենք ունեցել։ Այս զոհերի վիրավորների բոլոր չափանիշները վերլուծելով, մենք եզրահանգում ենք մի քանի փաստի, արդեն ապացուցված փաստի, առաջինն այն է, որ Ադրբեջանը համակարգված կերպով և շարունակական կերպով թիրախավորել է քաղաքացիական բնակչությանը։ Երկրորդը, որ կիրառվել են նաև քաղաքացիական բնակչության դեմ բավականին բարձր ճշգրտությամբ զենքեր, եթե որոշ դեպքերում կարող ենք վիճարկել, որ չտարբերակված հարվածներ են եղել, որը նույնպես միջազգային իրավունքի խախտում է, սակայն բավականին շատ դեպքերում կարող ենք ակնհայտորեն պնդել, որ եղել է ուղիղ թիրախային դիտավորյալ հարված քաղաքացիական բնակչությանը, քանի որ օրինակ դեպքեր ունենք, որ կիրառվել է հարոբ տիպի ինքնասպան ԱԹՍ-ը իսրայելական արտադրության, հենց քաղաքացիական բնակչության դեմ Հադրութ քաղաքում սեպտեմբերի 27-ին քաղաքացիական մեկ
տան վրա ինքնասպան աթսն հարվածել է։ Ահա մի օրինակ, ընթացքում կանդրադառնանք սրանց, բայց մի օրինակ այդ աթսի կտորներից, հարոպի կտորներից, այստեղ կան նաև գրվածքներ։ Գրվածքները, երբ դուք նկարեք եւ ուսումնասիրեք ինտերնետով, կտեսնեք, որ սրանք հարվածային աթսի իսրայելական արտադրության հարվածային աթսի կտորներ են։ Մի շարք այլ կտորներ էլ կան, չեմ ցանկացել շատ մանրամասն տարբեր տիպի զենքեր բերել, բայց զինատեսակներին առանձին մենք կանդրադառնանք, կներկայացնեմ որոշ զինատեսակներ, որպեսզի հասկանանք, թե ինչ զինատեսակներ են կիրառվել։